Ասեղնագործություն, դեկորատիվ կիրառական արվեստի նմուշներ, գեղանկար, քանդակ եւ արվեստի այլ գործեր։ Մեկնարկել է իմ Երևակայության Խաչատրյանը խորագրով ցուցահանդես մրցույթը, նվիրված հայազգի աշխարհահռչակ կոմպոզիտոր Արամ Խաչատրյանի 120-ամյակին։ Ամիսներ շարունակ արվեստագետների յուրաքանչյուրը ընկղմվելով Խաչատրյանական արվեստում յուրովի է ընկալել եւ վիզուալիզացրել կոմպոզիտորի ստեղծագործությունները։ Մենք ստիպեցինք վարպետը մտածի։ Այսինքն վարպետը սկսեց ոչ պարզապես ուշանը վերսարքել, այլ ինքը թեմատիկ, ինքը վիզուալիզացրեց Արամ Խաչատրյանի ստեղծագործությունները։ Ինքը լսեց, եթե միջև հիմա չէ լսել եւ ծանոթացավ ստեղծագործությունների հետ շատ-շատերի։ Վարպետները սկսեցին այլ կերպ պատկերացում կազմել, ինչպես է պետք պատրաստել եւ հորինել իրը։ Եվ սա մի նոր նախագծի կերպ էր, որը կցանկանամ անեմ ամեն հոբելյանական տարում տարբեր մեր կարևոր մարդկանց հոբելյաններին եւ իհարկե քաջալեր եմ ոչ միայն վարպետներիս, այլ նաեւ ուսանողներիս։ Արամ Խաչատրյանի տուն-թանգարանում 39 վարպետներ Երևանից, մարզերից, նաեւ Լեռնային Ղարաբաղից ներկայացրել են իրենց ձեռագործ աշխատանքները, որոնք կրում են Խաչատրյանի ստեղծագործական ժառանգության ազդեցությունը։ Գայանե բալետ, սուսերով պար, դիմակահանդես, հենց այս ստեղծագործությունը ներն էին ոգեշնչել արվեստագետներին։ Կտավում պատկերված է Արամ Խաչատրյանի Գայանե բալետից մի դրվակ։ Այս կադրն եմ հավանել ու հանձնել կտավին, քանի որ ինքը ստենց աղջկան բարձունքի վրա է պահում։ Ներկայացնում եմ պայուսակներ Արամ Խաչատրյանի ստեղծագործություններից դիմակահանդես թեմայով, եւ պայուսակներ եւ շարֆ, ինչպես նաեւ ունեմ շապիկներ, որոնք նույն թեմայով արված են։ Այսօր մենք ներկայանում ենք պլաստիկի եւ թղթի վերամշակված իրերից ստեղծագործություններ ենք ցույց տվել։ Իհարկե ամբողջ ընթացքում մեր արվեստանոցում հնչել է Արամ Խաչատրյան, այնտեղ ես ունեմ Գայանեի շարք, Գայանե բալետն է, Սպարտակի հուշանվեր ունեմ և դիմակների շարք ունեմ դիմակահանդեսից։ Տերյան մշակույթի կենտրոնի տնորեն Լիլիթ Մելիքյանի խոսքով միջոցառումը կնպաստի մշակութային ժառանգության կենսունակության պահպանմանը և արհեստագործական ներուժի ճանաչելիության բարձրացմանը։ Ըստ նրա, նման միջոցառումները նպաստում են նաև Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված տաղանդավոր արհեստագետների ինտեգրմանը Հայաստանի մշակութային կյանքին։ Մենք ընտրել ենք լավագույն էսքիզները, որտեղ որ մարդիկ պետք է կարողանային այսօր ունենային 2-3 ամսում պատրաստված լավ ցուցահանդես։ Եվ այո, կան տարբեր մարզեր, ունենք արցախցիներ, որոնք 20 թվականին են տեղափոխվել Հայաստան եւ իրենք որպես վարպետ են ներկայացված, եւ ունենք արցախցիներ, որոնք արդեն վերջերս են տեղափոխվել Հայաստան եւ իրենց ներկայացրել ենք զուտ այսօրվա մեր հյուրասիրության ուտեստներին, որտեղ մարդիկ 1 ամսում չէին հասցնելու անեին բարդ թեմայով ստեղծագործական աշխատանք։ Վարպետների պատրաստած ձեռագործ աշխատանքները կտրամադրվեն Արամ Խաչատրյանի տուն-թանգարանին ցուցասրահում ներկայացվելու համար, իսկ մրցույթում հաղթող ճանաչված մասնակիցները կստանան դրամական պարգևներ։ Ցուցահանդեսը կտևի մինչև դեկտեմբերի 27-ը։ Միջոցառումն իրականացվում է Երևանի քաղաքապետարանի աջակցությամբ։ Ռիտա Մնացականյան, Գոռ Հովանիսյան, Free News, Ազատ լուրեր։